Մեր հանապազորյա հացը դու մեզ այսօր Երկրաբույս հացն աստված առանց աղաչելու Հավասարապես շնորում է բոլորին Մարդկանց և կենդանիներին դու ես ապրեցնում Տեր Եվ ինչպես կարելի ասել Չէ որ նույնիսկ սա հանապազորյա չէ Մանկությունն արգելում է Հիվանդությունը քչացնում, կարոտությունը խափանում, մահը բաժանում և հեռացնում։ Ձեր հայրերն անապատում կերան մանանան և մեռան։ Այս է ճշմարիտ հացը, որ երկնքից է իջնում, ով որ այս հացից ուտի, հավիտյան չի մեռնի։ Լսում էին նրանից այս խոսքը, Եվ չէին կարողանում անմիջապես հասկանալ, ուստի կրկնում և երեկնում նույն խոսքը, որպեսի հեշտությամբ լսեն և հավատով ընկալեն այդ խոսքի զորությունը։ Ես եմ, ասում է, կենդանի հացը, որ երկնքից է իջել, ով որ ուտի այս հացը, Մահ չի ճաշակելու, այս հացի մասին է աղոտքի մեծ սովորեցնում, հանապաս խնդրել Աստծուց, եթե լավ խորհես, կհամոզվես, որ նա, ով այս հացը սրբությամբ է ուտում, և սրան արժանի կերպով է պատրաստում իր անձը, նա անկարոտ է այս երկրավոր արքայությանը, մահկանացու ձեռքին, անմահ հացը դնելով, դրանից ձեռքն անմիջապես անմահացավ, և այս ուտելով, մարդն ամբողջովին շնչով, հոգով և մարմնով, հոգիացավ և բաժնեկից դարձավ Քրիստոսին, միայն թե զորության սկիզբը մինչև վաղճանն անարատ պահի, չկան երկրավոր չարչարանքներ, որ նրան հաղթեն, նրա առաջ արհամարված է արծաթը և ոսկին ատելի է նրա աչքին, ցավ է համարում այս աշխարի հարստությունը, քանի որ իր խորհուրդները սրբվեցին երկնավոր ազատությամբ, անմահ հացով հագենալով։ Նա ամեն բանի համար բավարար եղավ, եթե երեխա է, կատարելահասակ երևաց, եթե տկարացավ ցավերից, Աստուծո զորությունը բնակվեց նրա մեջ, եթե այս աշխարի կյանքից հեռացավ, անմահ կյանքն իր հետ տարավ Աստված։ Այս էր սովորեցնում մեր Տերը աղոտքի մեջ աղաչել իրեն։ Մեր հացը օրս տորե տուր մեզ ոչ երկրից, այլ տիրոջից, և հայտնի է ոչ էլ երկնքից, այլ նկատի ունի ամենքի տիրոջը, քանզի ասում է, այս է իմ մարմինը, և այս է իմ արյունը։ Թեպետ և ամպշրելի էր, քո սիրո համար փշրվեց, և քեզ, որ քո կամքով փշրվեցիր, ամպշրելի աստվածությամբ դեպի ինքը բարձրացրեց, իմ անձը չես թողնի դժողքի մեջ, և քո սուրբին չես տա տեսնել ապականություն։ Ուրբաթորը խաչվեց, մահը փշրելու համար, և միաշապատի օրը հավաքեց ադամի փշրված ոսկորները, և հարություն տվեց անմահությամբ, Եվ իրեն ցույց տվեց շատերին ճշմարտությամբ և ոչ առ աչոք։ Մի օր հացացավ Վերնատանը, և հանապաս հացանում է եկեղեցում Սուրբ Սեղանի վրա։ Նախ ինքն իրեն ճաշակեց, և ապա մեզ ճաշակակից դարձրեց իր չարչարանքներին։ Նա այսուհետև չարչարանքների մեջ չէ,
Այլ հայրենի փարթի մեջ փարավորվում է հրեշտակներից եւ մարդկանցից եւ մեր բոլորի չարչարանքները վերածրեց իր անչարչարելի աստվածությամբ։ Մեր հավատքի այս հույսը որպես հաստատուն խարիսկ պահենք մեր հոգիների եւ մարմինների մեջ, ինչպես որ սյունը շենքի կայունությունն է, հավատքն էլ մարդու անկախտելիությունն է Աստուծո հետ, որով եւ համարձակությամբ կարող է բարբարել եւ ասել. Թող մեզ մեր պարտքերը, ինչպես եւ մենք ենք թողնում մեր պարտապաններին,